մենք բաց ենք քննադատությունների համար ու ընդհանրապես քաղաքականության մեջ, եթե կա քննադատություն, դա միայն առողջացնում է։ Հեղափոխությունից հետո հիմա մի տեսակ բարդ փուլ չենք թևակոխել, առհասարակ ինչ էր սա, ինչի ներուղված, ինչ միտում ուներում էր ձեռնտու։ Իհարկե հակահեղափոխականների ներձեռնտու կազմակերպվածը պետական դավադրություն, ովքեր նմանատիպ գործունեություն են ծավալում, պետք է օրենքի առջև պատասխանատվություն կրեն։ Հաղորդման գլխավոր հովանավորն է ասեկոսե.am կայքը։ Հաղորդման գործընկեր՝ Նավավար ձկնալի ըմպելարան։ Հաղորդման գործընկեր՝ Ժամպոլ էգզիստենցիալ սրճարան։